Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ մեկ քառակուսի մետրի համար։ Կառուցված է զրոյից, հա։ Արդեն ռեալ գալիս է։ Այս շենքը գալիս չէ։ Հունիսի 2-ի, այս շատ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Երեխաներ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ասենք հաջողված մեկ-երկու էլեմենտ ամբողջը լցնում են։ Էլ ուրիշ բաներ անելու կարիք չի առաջանում։ Ջրի հարցը լուծված է։ Տաքն է, սառն է, մշտական։ Խնդիր չունի։ Ոռոգման համակարգն է։ Շատ լավ։ Պետք է իսկ իրոք մեր հարկ վճարողները այդ պատճառահետևանքային կապերը տեսնել, տեղական բաները, հարկերը, տուրքերը, սեփական եկամուտների աճը, դրանք շատ բոլորը փոխկապակցված են։ Այն բաներում խաղաղարարական են։ Հա, խաղաղարարական են։ Լավն է։ Ներքևի հատվածը։ Շեմերը որ չկա, լավ է, հա, հասկացա։ Երեխեք հանձնելիս ոտնները կպնելու, ընկնելու են։ Սենց շատ լավ է։ Շնորհավոր մանկապարտեզ։ Դու դպրոց ես։ Դու մանկապարտեզ ես, թե դպրոց։ Ես խնդրեմ։ Բայց գիտեմ ամենամեծ հարցը լուծել ենք մանկապարտեզի։ Պարզվում է հələ մեծ հարց կա։ Այդ խնդիրը դնելու են, որ հավաքենք ամեն համայնքի, ըստ համայնքի բնակիչների իրեք խնդիրները, որ էլ մարդիկ հարց բարձրացնելու բան չունենան, ամեն բնակավայրի, համայնքի չէ, ամեն բնակավայրի իրեք առաջնային խնդիրը, որ մենք ունենանք, իմանանք էլ որ ձեր ասելու կարիքը լինի, որ ոչ կախված լինի, մենք կգանք, չենք գա, բնակիչներով որոշում եք իրեք ամենակարևոր, ամենաառաջնային խնդիրը։ Գալիս է իմ սեղանին, առաջիկա տարիներին այդ իրեք խնդիրը լուծում պրծնում ենք, հետո գալիս ենք հաջորդ իրեք խնդիրն ենք վերցնում։ Հետո այդ իրեք խնդիրը լուծում պրծնում ենք, հետո հաջորդ իրեք խնդիրն ենք պրծնում ու տենց մինչև այդ խնդիրները պրծնեն։ Որովհետև հիմա տեսեք, ասցին ճանապարհ, ասցին աշխատանք, ասցին ջրամբար, ասցին ֆուտբոլի դաշտ, ասցին էս ամենակարևորը ջրամբար։ Բայց մինչև այդ խնդիրը, իրեք խնդիրը չլուծենք, 4-րդ, 5-րդ, 6-րդ խնդիրը պետք է չասեք, որ մեզ շունչ քաշելու ժամանակ տաք, որ մենք այդ հարցերով կենտրոնանանք զբաղվենք։ Էս է իմ առաջարկը։ Մենք իմանանք, որ արդիկ խոշորացված համայնքի նոր կյանք բնակավայրի իրեք հիմնական խնդիրները հետևյալներն են և դա բնակչության կարծիքն է, վարչական ղեկավարի կարծիքն է, համայնքի ղեկավարի կարծիքն է։ Մեր ժողովրդին ինչ եմ ասում։ Ասում եմ, ժողովուրդ ջան, տենց խնդիր չի լինելու համայնքին կամ բնակավայրին վերաբերվող, որ դուք բարձրացնեք, մենք էլ ասենք, չէ, չենք լուծելու այդ խնդիրը։ Չկա տենց խնդիր։ Բոլոր խնդիրներն էլ պետք է լուծենք։ Հաջորդը։ Եվ ձեզ խնդրում եմ, որ դուք ընկալեք, մենք բոլորս ընկալենք մի բան, որ մենք ինչի հաշվին ենք անում այս գործերը, անում ենք ձեր վճարած հարկերի հաշվին։ Հիմա շատ տեղերում գյուղացիները ասում են, մենք գյուղատնտեսական աշխատանքով ենք զբաղված, մենք օրենքով, նույնիսկ օրենքով մեր գործունեությունը նենց է, որ մենք հարկ վճարելու բան չունենք։ Նախ միշտ հարկ վճարելու կա բանը, անշարժ գույքի հարկը։ Այդ որ այդքան բողոքում են, ասում են անշարժ գույքի հարկը թանկացել է, հիմա գյուղում նոր կյանք հարգելի բնակավայրի բնակիչներից ով այդ հարցը բարձրացնի, իրան խնդրում եմ ոչ մի բանավոր արձագանք պետք չի, պետք է խնդրանքով, խնդրելով, հրավիրել, բերել, այս շենքի առաջը կանգնացնել, այ 2 րոպե նայել, ասել, էս էլ ձեր հարցի պատասխանը։ Բայց կա նաև հաջորդը, որ ես ինչ եմ ասում մարդկանց, ասում եմ, սիրելի նոր կյանքի բնակիչներ, այս մանկապարտեզին նայեք և ձեզ խնդրում եմ, հա, դուք գործունեությունը ձեր հարկային ավելացված արժեքի հարկ և այլն չի ձևավորում, բայց դուք գնում եք ծխախոտ եք առնում, հաց եք առնում, չգիտեմ, շաքար եք առնում, ալյուր եք առնում, շոր եք առնում, կոշիկ եք առնում, այդ որ առնում եք, ոչ մի անգամ առանց ՀԴՄ-ի խանութից դուրս մի եկեք։ Այս մանկապարտեզը հիշեք ու ոչ մի անգամ առանց ՀԴՄ-ի խանութից դուրս մի եկեք։ Սրա մասին է խոսքը։ Եվ ջրամբարի մասին հիշեք, ոչ մի անգամ ՀԴՄ-ի, առանց ՀԴՄ-ի դուրս մի եկեք։ Ճամփի մասին հիշեք, ոչ մի անգամ առանց ՀԴՄ-ի դուրս մի եկեք։ Դպրոցի մասին հիշեք, ոչ մի անգամ առանց, ֆուտբոլի դաշտի մասին հիշեք, ոչ մի անգամ առանց ՀԴՄ-ի խանութից դուրս մի եկեք։ Էս է աշխատանքի մեթոդը։ Թե չէ տենց բան չկա, որ ասեք, ես պիտի սարքվի, ես ասեմ, չէ, չպիտի սարքվի։ Իհարկե պիտի սարքվի։ Իմ ուզածը ինչ է, իմ ուզածը և իմ ցանկությունն ինչ է, ես չեմ ուզում, որ սենց իրավիճակ լինի, որ դուք այդտեղ եք կանգնած, ես այդտեղ եմ կանգնած, տեն չի։ Մի րոպե, այ մենք իրար հետ, այ սենց կանգնած ենք, իրար հետ։ Է, դու մի գնա, դու մի գնա։ Դու էլ ես մեզ հետ կանգնած, այ սենց կանգնած ենք, իրար հետ արինք, կանենք, չարինք, դե ոնց անենք, պետք է նախ հավատանք, հավատանք իրար, վստահենք իրար, բայց իմանանք, որ ամեն մեկիցս ինչ որ մի բան կախված է։ Համաձայն եմ, ես վարչապետ եմ, ինձնից շատ բան է կախված։ Դուք քաղաքացի եք, գյուղում ապրող քաղաքացի եք, ձեզնից էլ է կախված, ամեն անհատից քիչ բան է կախված, բայց ձեզ, եթե ամեն անհատը ամեն խանութ մտնելիս էս մանկապարտեզն ու ջրամբարը հիշի, այդ ՀԴՄ-ն վերցնի իր հետ, այ կտեսնեք, որ դուք շատ մեծ խնդիր եք լուծում, մեր ձեռներն էլ այնքան ազատում եք, որ մենք կարողանանք ձեր բարձրացրած հարցերը լուծել։ Էս ամբողջը։ Էս Նախ ուզում եմ մեր գյուղի բնակչության և անձամբ իմ անունից շնորհակալություն հայտնել այս գեղեցիկ մանկապարտեզի համար, ոչ միայն մանկապարտեզի համար, ինչպես մեր որին մի ընդունել է, պարոն նշեց, ճանապարհները նույնպես ասֆալտապատվեցին, Գյումրի Փանիկ, Առաս կամաց։ Հետո Գյումրի, Հոռոմ, Առաս։ Մեր գյուղով է անցնում էլի, ասֆալտապատված, բարեկարգված, դրա համար նույնպես շնորհակալ ենք։ Ուզում եմ ասել, որ մենք մեր գյուղը բարեխիղճ հարկատուներից է, մենք ամեն տարի 100% և ավել կատարում ենք մեր հարկային պարտավորությունները, ի նկատի ունենալով հենց մանկապարտեզի շենքը, վաղը ջրամբարը, մյուս օրը մյուս խնդիրը։ Ուզում եմ ասել, սիրելի բնակիչներ, նաև ձեզ, որ մեր տան խնդիրներն է, մենք միանգամից չենք կարողանում լուծել։ Երկիրը նույնպես մի մեծ տուն է, մենք էլ այդ տան ընտանիքի անդամներն ենք։ Յուրաքանչյուր հարց ըստ առաջնայնության, փառք ու պատիվ մեր կառավարությունը, պարոն վարչապետին, նաև մեզ, յուրաքանչյուրս մեր ներդրումն ունենք այս ամեն մի գործի համար։ Իրարով, ժողովուրդ ջան, իրարով Պետք է գնանք մեր երկրի բարգավաճմանը, Չկա ուրիշ տարբերակ, չկա։ Գնացիք, շնորհակալ եմ։